Բարև, Արցախի հանրայինի եթերում Գարուն է, նոր եթերաշրջան, Գարնան գույներ և արև վերագտնելու համար այսօր Արև Պետրոսյանի ցուցասրահում եմ։ Բարև ձեզ Արև։ Բարի օր։ Շնորհավոր Գարուն, այսպես պիտի սկսենք և հավատանք ու փնտրենք մեր Արևը, մեր Գարունը։ Իհարկե պիտի կարողանանք ուժեղ լինել և պետք է կարողանանք որևէ իրավիճակում հասկանալ, որ օրը բացվում է բարին հետը և պետք է ապրենք։ Պատահական չէ, որ հենց Գարնան ու նոր եթերաշրջանի առաջին հյուրը դուք եք, որովհետև Երևանի Արևը հենց ասոցացվում եք նաև դուք։ Ու հատկապես պատերազմից հետո խոսել նորոգվող կյանքի մասին կամ կյանքին հավատալու ու վերադառնալու մասին շատ խորհրդանշական է այն առումով, որ դուք ունեիք ձեր պատերազմը, այսինքն ձեր պատմությունը, մեզանից յուրաքանչյուրը համահայկական այս պայքարից զատ ունենք մեր պատմությունը։ Այսօր այդ թարմ հիշողություններով ինչպես է գնում առաջ եւ ինչպիսին են այն օրերը ձեզ համար։ Իհարկե շատ շնորհակալ եմ, որ Գարունը բացում եք այստեղ ցուցասրահում եւ գտել եք խորհրդանիշ Արև որպես կամ լույս կամ կյանքի շարունակություն ինձ, իրականում անչափ շնորհակալ եմ։ Շատ դժվար է բոլորիս համար։ Մենք բոլորս կարծես մեծ ճանապարհ անցանք գիտակցելու համար, թե ինչ բաց թողումներ ենք ունեցել, ինչ պետք է շտկենք, ուր ենք գնալու եւ ինչ ենք ունեցել։ Համենայն դեպս ամեն մարդ փորձում է իր կերպ փնտրելով գտնի ճշմարտությունը, խոսելով, վիճելով, կան մարդիկ, որոնք տխրելով, լացելով։ Ես փորձեցի գտնել իմ մեջ, ուր ես փորձեցի առողջան արթնանալ եւ ասել, որ ես կամ դա նշանակում է, որ ես պետք է ամեն ինչ անեմ, որ ապրեմ, շարունակեմ, լինեմ ավելի ուժեղ եւ հնարավորություն տամ իմ շրջապատին ամենայն դեպս այնքանով որքանով ես կարող եմ, պետք է ուժ տալ դիմակայել եւ ամենակարևորը, որ ես կարծում եմ բոլորս պետք է իմանանք եւ գիտակցենք, որ չկա ոչինչ հավերժ այս կյանքում, ոչ հաղթանակ, ոչ պարտություն, եւ եթե այս պարագայում մեր թշնամին փորձում է իր ճղճիմ հաղթանակով ինքնահաստատվել իմ հայ տեսակի կամ ինչպես ասեմ, դարեր ապրած հայի գենի վրա, ապա դա շատ ծիծաղելու է, որովհետեւ իրականում սա ազնիվ պատերազմ չէր, բոլորս են գիտակցում։ Ես չեմ գտնում, որ մենք պարտություն ենք կրել։ Մենք ուղղակի կարծում եմ, որ շատ մեծ հարված ստացանք հասկանալու, ոտքի կանգնելու, համախմբվելու, այսուհետ ուրիշ կյանքով ապրելու եւ միշտ պատրաստ լինելու պատերազմին։ Ես գտնում եմ, որ այլևս չի կարելի կենացներ ասել մեծ սեղաններին, որ մենք ազգ ենք, որ պետք է խաղաղություն, անշուշտ մենք ստեղծարար ազգ ենք, անշուշտ մենք ստեղծող ենք, արվեստ կերտող ենք, մշակույթ, աշխարհին մշակույթ ենք տվել, բայց մենք միշտ պետք է պատրաստ լինենք պատերազմի եւ պատերազմ դա բնավ չի նշանակում զոհեր տալ անverջ կամ երեխաներին կանգնացնել սահմանին եւ կարծես այդ զոհի կարգավիճակը չի պատրաստ լինել պատերազմին, դա նշանակում է զարգացնել գիտություն, զարգացնել կրթություն, դա նշանակում է ստեղծել այն զինատեսակները, որոնք այսօր աշխարհում չկան, բայց չէ, որ մենք կոչելով մեզ հայ, հպարտանալով, որ մենք հայ ենք, վստահ եմ, որ ունենք այդ ուղեղները, վստահ եմ, որ ունենք մենք այդ գենետիկան, որպեսզի կարողանանք ոտքի կանգնել, ուժեղ լինել, դիմակայել եւ ավելի քան վստահ եմ, որ լինելով ուժեղ մենք ավելի քիչ խոցելի կլինենք, լինելով պատրաստ մենք կհասնենք մեր նպատակներին եւ հնարավորություն կտանք մեր երեխաներին ապրել խաղաղության մեջ, բայց պիտի քաջ գիտակցենք, որ սա այն պատերազմը չի, որ այսօր սկսեց, վաղը կվերջանա։ Սա պատերազմ է, որ շարունակական է լինելու միշտ
եւ հավերժ։ Մենք չենք կարողանում դաս քաղել նրանից, որ միշտ ասում ենք 100 տարի առաջ, իսկ չենք ասում 200 տարի առաջ, 500 տարի առաջ, 1000 տարի առաջ։ Այսինքն սա այն պատերազմն է, որ մշտապես ուղղորդելու է մեզ եւ մենք միշտ պետք է պատրաստ լինենք եւ միշտ պետք է գիտակցենք, եթե ուզում ենք ունենալ հայրենիք եւ եթե մենք ուզում ենք հասցե ունենալ ասելով, որ մենք հայ ենք եւ մեր երկիրն է Հայաստանի Հանրապետությունը, ապա պետք է ամեն ինչ անենք դրա համար այսօր։ Այսօր եւ ոչ թե վաղը, հենց այսօր եւ հենց հիմա։ Այսինքն մի րոպե շուտ չեմ ասում նրա մասին, թե ինչ պետք է անեինք, դա արդեն անցյալում է, բայց խորը գիտակցելով եւ հասկանալով մեր սխալները, կարծում եմ պետք է շատ արագ առաջ շարժվենք, շատ արագ։ Արև, ես հիշում եմ պատերազմական օրերի մեր ապրումները եւ այդ օրերին նաեւ սոցիալական էջում հետևում էի ձեր իսկ անձնական գրառումներին, երբ ձեր որդին նորից սահմանի ներկանգնած շատ ու շատ տղաների պես եւ պայքարի կոչ է կանում, որ այլևս ինչ է նշանակում այսպես տառապել, սпасել լուրի, պետք է պայքարել նաեւ միջազգային հարթակներում ու աշխարհին արթնացնել ու թույլ չտա որպեսզի լռել։ Սակայն ընթացքը մի տեսակ մարեց, թե այդ պայքարը այսօր նոր հունով է ընթանում, որովհետեւ մայրերին կոչ է կանում միանալ, բայց կարծեմ ձեր տղայի հետ եղավ այն ինչ շատ ու շատ տղաների հետ տեղ ունեցավ սահմանին, վիրավորվեց եւ հետաքրքիր այսօր այդ պայքարը շարունակվում է։ Ես շատ ուրախ եմ, որ խոսեցիք դրա մասին, այո, կոչ էի անում եւ շատ ուրախ եմ, որ չգիտեմ, իմ կոչի հետ կապված թե համընդհանուր գիտակցություն ծնվեց, շատ մայրեր հավաքվեցին պահանջներով, լսելի դարձավ, թե ոչ, ցավոք մենք այսօր գիտակցեցինք եւ հասկացանք, որ աշխարհը երկակի ստանդարտների վրա է հիմնված եւ պետք չի կուրորեն հավատալ այն մարդու իրավունքներին, որ բազմիցս աղաղակվում է եւ պարտադրվում է եւ մենք բոլորս հասկացանք, որ դժբախտաբար ամբողջ մի ազգի փորձում էին քիմիական նյութերով թունավորել եւ հարցակում էին ագրեսիվ կատարել մի ամբողջ ազգի վրա, բայց որևէ մեկը որևէ բան չկարողացավ անել, պատերազմը կանգնացնել կամ մի պաշտպան դուրս գալ այս խաղաղ բնակչությանը, այնինչ ընդամենը մեկ Ռուսաստանում Նավալնիի համար կարողացան չգիտես, վարքյանական ինչ-որ հարցեր եւ լուծումներ։ Սա մենք պետք է հասկանանք եւ գիտակցենք եւ այսուհետ կարծում եմ ուղղորդվենք բոլոր այն կարևոր նորմերով, որը ի նպաստ է մեր ազգի պաշտպանությանը, որը ի նպաստ է մեր գենի շարունակությանը։ Ես կարծում եմ մենք պիտի երևի թե ստեղծենք այն կարևոր ուղեցույցը, այսպես ասեմ, ազգային ծրագիրը, որը հնարավորություն կտա մեզ շարունակելու ճիշտ ուղի եւ ունենալու տեսլական, թե ով ենք մենք, ուր ենք ուզում հասնենք եւ ինչ կերպ ենք ուզում լինել։ Արդյոք մենք ուզում ենք անվերջ լինել այն փոքրականակ կամ փոքր երկրում ապրող ազգի տեսակը, որը փորձում է ինչ-որ կերպ անընդհատ պաշտպանվել, թե մենք ուզում ենք լինել հպարտ հայի տեսակը եւ ցույց տալ աշխարհին, որ չի կարելի, այսինքն պիտի նորմեր սահմանել եւ պետք է առաջ գնալ, չգիտեմ, շատ բան ունենք անելու, կարծում եմ այս ճանապարհին միակ անելու հնարավորությունը դա անելն է, գործել եւ անշուշտ խոնարհումս եմ հայտնում բոլոր այն մայրերին, ծնողներին, ընտանիքներին, ովքեր կորուստներ ունեցան։ Մենք բոլորս միշտ պետք է հիշենք, խոնարհվենք, հարգենք եւ պատվենք այս մարդկանց, որոնք ծնել են եւ մեծացրել են այս հզոր հայրենիքի պաշտպաններին, անշուշտ պետք է չմոռանանք նաև բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց ծառայությամբ ամբողջ կյանքի ընթացքում ծառայել են եւ ծառայում են
հայրենիքի պաշտպանությանը, փառք եւ պատիվ նրանց բոլորին։ Այս ամենի հետ մեկտեղ ամեն մեկս մեր տեղում մեր գործը պետք է անի։ Ես օրինակ դեմ եմ անել ինչ որ մեկի գործը ավելի վատ, քան կարող է անել իմը։ Դրա համար միշտ փորձում եմ հավատարիմ մնալ եւ խոսքիս եւ գործառույթիս մեջ, հավատարիմ լինել այն տեղում, որտեղ ես պրոֆեսիոնալ եմ, այն տեղում, որտեղ ես կարող եմ գործել եւ կարող եմ հասցնել, այսինքն այն ամենը, ինչ ես եմ կարողանում անել, հասցնել կատարելության։ Եվ անշուշտ խորհուրդ եմ տալիս մնացած բոլոր մարդկանց, որպեսզի նրանք էլ գիտակցեն, թե որքան կարևոր է այսօր իրենց ներկայությունը իրենց իսկ տեղերում։ Ճիշտ տեղում։ Արև, հենց այդ մասին նաև կուզենայի փակագծերը բացել, որովհետև դուք այսօր մի շարք եք սկսել ձեր գործերով մեծարում եք մեր տղաներին։ Սա նոր նախագիծ է եւ արդյոք այդ գործերը, որ ներկայացվում են մեր հերոս տղաներին, վաճառվում են կամ ուղղորդվում են ինչ-ինչ ծրագրերի համար։ Վաճառքի հետ կապված ասեմ, որ պատերազմի օրերին ես փորձեցի իրականացնել ինք փորձում էի ամենտեղ լինել, ինչ որ հնարավորինս օգտակար լինել եւ հասկացա, որ իմ տեղը ցուցասրահում է։ Եվ պահեստներում եմ եղել, եւ ապրանքներ եմ փաթեթավորել, եւ գնացել եմ հյուսելու, բայց հետո հասկացա, որ իմ տեղը ցուցասրահում է եւ իրականում մենք կարողացանք շատ մեծ ծավալի աշխատանք վաճառել ուղղորդված ամբողջ համահայկական հիմնադրամին։ Ես հասկացա, որ իմ տեղը այստեղ է, այսինքն ես կարող եմ շատ ավելի մեծ օգուտ տալ այստեղ լինելով, քան ցանցեր գործելով։ Ինչ վերաբերվում է շարքին, ցավով պիտի ասեմ, որ ամիսներ շարունակ մենք մեր խմբով արցունքների միջից բառ ենք ծնում, փորձում ենք շատ փոքր պատմություններով անդրադառնալ հնարավոր դրվագներին ապրող եւ կյանքից հեռացած զոհված մեր հերոսների փոքրիկ պատմություններն էինք տալիս, նվիրում շարք էինք մեկնարկել, այո, բայց նվիրումը բնավ չէր նշանակում նկար նվիրել, նվիրումը նշանակում էր հիշել եւ խոնարհվել։ Ես կարծում եմ, որ ուղղված պայքարին շատ նոր ծրագրեր են ծնվել եւ գիտակցություն է փոխվել եւ կարծում եմ ամեն մի հայ, որ ծնվում է թե այս տարածքում, թե արտերկրում, գիտակցելով իր ինքնությունը, այսուհետ պետք է հասկանա, որ այնինչ ինքը անում է իր կյանքում, աշխատում է, ամուսնանում է, երեխաներ է ունենում, կրթություն է տալիս, բիզնես է ստեղծում, հայտնի է դառնում, ինչ որ նա անում է, պետք է հստակ գիտակցի, որ կա որոշակի տոկոս, որ պետք է պարտադիր ուղղված լինի Հայաստանի Հանրապետությանը եւ կան այսօր ծրագրեր, իմ շատ լավ ընկերներն են այն մեկնարկել, շատ շուտով մենք դրա մասին կխոսենք, որ ուղղված է լինելու հենց այս գաղափարին, որ մենք բոլորս պիտի հասկանանք եւ գիտակցենք։ Ուղղվածությունները շատ են եւ ես ինքս ունեմ ծրագրեր, որոնք պետք է իրականացնեմ, որովհետև ես հասկացա ինչ եղավ եւ ես հասկացա, որ միայն նկարելով այլևս իրավունք չունենք ապրել, այսինքն նկարչության հետ մեկտեղ պետք է զուգահեռ, եթե կարող ես իհարկե, իմ պարագայում ես գիտակցում եմ, որ այո, ես կարող եմ, պետք է անպայման ստեղծեմ այն, փորձեմ փակել այն բացերը, որոնք նկատել եմ պատերազմի ընթացքում։ Արև, այսինքն արվեստագետի ներկայությունը հենց ստեղծագործությամբ է լինելու գործով եւ հետաքրքիր է մեր հայ իրականության մեջ առհասարակ կերպարվեստում այսպիսի բնորոշում կա ցավի գեղանկարչություն կամ սարսափի գուցե շատ սարսափելի հնչում նաև գեղեցկություն, նկարագրել պատերազմը, ներկայացնել կտավների տեսքով, որովհետև մենք ունենք 1915 թիվը, ունենք Արցախյան ազատագրական պատերազմը եւ այս սարսափազդու պատերազմը։ Գիտեք,
արվեստագետը, ստեղծագործ մարդը նա կարծես պրիզմա է, որ անցկացնում է իր մեջով զգացմունքային էությունը բերում է դեպի նյութ եւ անշուշտ ծնվելու են եւ երգեր եւ երաժշտություն, ծնվելու է եւ կերպարվեստ եւ ֆիլմ, գրականություն եւ այս ամենը սինթեզվելու է ամեն մարդ, ամեն ստեղծագործող սինթեզելու է, բերելու է դուրս դեպի նյութ, բայց հետաքրքիր է, այսինքն տարբեր մարդիկ տարբեր կերպ են ցավը բնորոշում։ Իմ մոտ ստեղծվում է մի կտավ, որի անունն է «Եվ նորից կբացվի առավոտ»։ Այսինքն դա այն հույսն է, այն վստահությունն է դեպի նոր օրվա, դեպի շարունակության, որ պետք է բոլորս ունենանք եւ չպիտի ընկրկենք եւ պիտի ամուր կանգնենք եւ պիտի դաս քաղենք, բայց դրա հետ մեկտեղ չխեղճանանք երբևէ չխեղճանանք, այլ հակառակը ավելի ամուր լինենք, ավելի կանգուն դառնանք, ավելի խելացի փորձենք ապրել եւ կարողանանք կրթել հենց այսօր այն երիտասարդությանը, որը պետք է շարունակություն ունենա եւ հպարտ հայի կեցվածքով պետք է կարողանա շարունակել իր երկրում գտնի ճիշտ ապրելու բանաձևը։ Մենք երբ ամենաառաջին անգամ Արցախի հանրայինի եթերում խոսում ենք կերպարվեստի, կնոջ եւ առհասարակ Արցախի մասին, Արցախի գույների մասին այնպես եք նկարագրում, կարծեք ամեն օր հենց ապրել եք Արցախում, շնչել եք այդ լեռների բույրը եւ այսօր պիտի փաստենք, որ Արցախը շատ վիրավոր է, հայրենիքն է վիրավոր, բայց Արցախը անդամահատված մարմնի նման է։ Մենք նախազրույցում երբ խոսում ենք, ձեր որդի Տիգրանն էլ նույնիսկ այդ գեղեցկությունն է փոխանցել պատերազմական ամենաթեժ պահերը ապրելով, կա ծրագիր, որ գնաք Արցախ կամ ինչ որ ասենք դասընթաց կրթեք այդ նույն կրթական ծրագրի շրջանակներում նոր սերնդի հետ խոսեք, մտածողություն փոխեք, ոգևորեք, գոտեպնդեք, ինքներդ ոգեշնչվեք նաև։ Այս պահի դրությամբ նման ծրագիր կոնկրետ չկա, բայց ընդհանուր առմամբ ժամանակն է ծնում ծրագրեր եւ ավելի քան վստահ եմ, եթե ժամանակը գա եւ զգանք, որ հենց այդ ոլորտում այդ կարիքը կա, ես միշտ բաց եմ։ Իմ համար գոյություն չունի Արցախ եւ Հայաստան։ Ես գիտակցում եմ եւ տեսնում եմ իմ հայրենիքը եւ իմ հայրենիքը տեսնում եմ նաեւ Քարվաճառը, Շուշին, շատ եւ շատ այլ Նախճեվանն եմ տեսնում, չեն կարող իմ գիտակցությունից տանել իմ հայրենիքը, չեն կարող որևէ մեկը չի կարող գողանալ ինձանից իմ մշակույթը, որ արդեն կերտված է եւ արդեն կանգուն է բոլոր այն տեղերում, որտեղ որ նա կա։ Ես կարծում եմ ուղղակի ժամանակի ընթացքում մենք պետք է այնքան ամրանանք, որպեսզի առանց պատերազմ եւ առանց զոհերի, այլ ուղղակի լինելով շատ ուժեղ կարողանանք հաստատել եւ հիմնավորել փաստը, որ մենք ենք տերը։ Մենք ենք տերը մեր երկրի։ Հրաշալի զգացողություն է ապրել այդպես քո իսկ երկրում եւ մտածել ինչպես կերտել վաղվա օրը։ Արև մենք փորձենք պատերազմական իրականությունից դուրս գալ, թեև պատերազմը, հետպատերազմյան իրականություն այսօր թելադրում։ Արև Պետրոսյան, նկարչուհին, ինչով է զբաղված։ Ես զբաղված եմ, այո, շատ գործերով, օրընթաց գործերով, բայց նաև պատրաստում եմ շատ մեծ ցուցահանդես։ Ցուցահանդեսը պատրաստ լինելուց հետո, այսինքն վերջում նոր կգիտակցեմ կամ կհասկանամ ինչին պետք է ուղղված լինի այդ ցուցահանդեսը։ Չնայած շատ հետաքրքիր մի կոնցեպտ է ամբողջ ցուցահանդեսը իր մեջ ներառում, սա լինելու է երկու գաղափարի միացում։ Հիմնականում գործերը ստեղծվում են եւ անվանվելու են այսպես. կյանք պլյուս սեր, ցավ պլյուս գիտակցություն, բնություն եւ
տիեզերք, օրինակ, հա, շատ օրինակներ են վերում, բայց իրենք փաստորեն համակցելու են շատ տարբեր գաղափարներ, միաձուլելու են իրենց մեջ այնինչ ես տեսա եւ վերապրեցի, այնինչ ցանկանում եմ եւ կա եւ դեք շատ ուզում եմ ասել բոլորին, որ պետք է ապրենք, որ ապրեցնենք, պետք է արագ ոտքի կանգնել, շատ մեծ աղմուկ է այսօր, ես էլի եմ ասում, գիտակցում եմ եւ հասկանում եմ, որ բոլորս ցավ ենք ապրել եւ ամեն մարդ փորձում է փնտրել ճիշտը, սխալը պայքարի միջոցով կամ դժբախտաբար Facebook-յան բոլոր էջերում այդ հայհոյանքների տարափը եւ այլն, բայց պետք է կարողանանք փորձենք լուր գործել, լուր գաղտնի, պինդ, ուժեղ, ստեղծագործ, ազատ, պետք է առաջ շարժվենք, կարևորենք գործը, այսինքն ամեն մարդ լծվի գործի, կարևորենք գործը, անշուշտ խոսքն էլ շատերի համար գործ է, շատ կարևոր գործ է, բայց ես չեմ ուզում, որ խաբեությունը այնքան շատ է շուրջը, որ էլ չես գիտակցում, թե որ խոսքն է ազնիվ եւ որը ոչ, եւ շատ մեծ ժամանակ է պետք, որպեսզի կարողանանք զատել ճշմարտությունը ստից, եւ որպեսզի այդ ժամանակը չկորցնենք, պետք է գործել։ Հատկապես այս գարնանային տոներին պետք է մեծարենք մայրերին, որովհետև ինչպես ասում են, մայրերի ափերի մեջ փնտրեք ազգերի ճակատագիրը։ Մենք ունենք հերոսացին մայրեր եւ մեր բոլոր մայրերին մեր խոնարհումը, ուժը, բայց նաեւ կոչը գուցե որ նոր որդիներ ծնեն։ Իհարկե, կարծում եմ դա էլ պետք է լինի ազգային ծրագրերից կարևորագույն կետերից մեկը, շատ զավակներ ունենալը, բայց նաև ես գտնում եմ, որ կնոջը ոչ թե պետք է մեծարել, այսինքն դա լինի որպես օրենք, շատ կուզենամ, որպեսզի կանայք իրենք հասկանան, որ իրենք կրում են շատ մեծ պատասխանատվություն, կինը իր տեսակով անշուշտ մեր գենի ապագայի շարունակության պատասխանատվությունն է կրում եւ նա պետք է գիտակցի եւ այդ գիտակցությունն է, որ կտա այն հարգանքը հանդեպ կնոջ։ Ես կարծում եմ մենք ուժ կգտնենք հասկանալու եւ գիտակցելու թե ինչն է ավելի կամ առավել կարեւոր։ Իրականում արև ես այսօր գույներ վերագտա, արև գտա եւ կարծում եմ մեր հեռուստադիտողն էլ այդ ջերմությունը ստացավ, իսկապես պետք է լինի ոչ թե բթացված գործնականություն, այլ գիտակցված գործնականություն։ Այնինչ մեզ չի սպանում, դարձնում է ավելի ուժեղ։ Մենք բոլորս պետք է հասկանանք, որ այսօր մենք կանք, այսօր մենք պարտավոր ենք շարունակել, կերտել ավելի ուժեղ, ամուր եւ պաշտպանված հասարակություն, գիտակից եւ իրավունք չտանք այլևս բոլոր այն շատ քիչ տարիներ ապրած ազգերին փորձել ինքնահաստատվել հայ տեսակի կամ այսքան երկար ցիվիլիզացիա ապրած հայ տեսակի վրա։ Երբեք պիտի չմոռանանք մեր տեսակը, մեր պատիվը, մեր մշակույթը, մեր ինչ լինելը եւ փորձենք հնարավորինս պաշտպանել մեր շարունակությունը, մեր զավակներին, մեր երկիրը, մեր գեղեցկությունը։ Այն վերջաբան ինչ եք ուզում ասել, որ վերջում ասել։ Դե վերջաբան ուզում եի ասել, իհարկե չկրկնվելու համար ապրենք, որ ապրեցնենք։ Սա շատ կարևոր է։ Շատ կարևոր գաղափարախոսություն։ Շնորհակալություն։ Համեցեք, միշտ ուրախ կլինեմ։